Շնորհակալություն։ Իմ հարցը մասնակիորեն հնչեցրեց պարոն Բագրատյանը եւ կարծում եմ ճիշտ կլինի ավելի հստակ թվերով ասել, որովհետեւ եթե մենք դուք պարոն Հովհաննիսյան հայտարարեցիք, որ մոտավորապես 57 միլիարդի թերակատարում կա կամ չի կատարվել, դրանք հիմնականում, եթե միջինը ոլորտի կատարողականը 86-ի շրջագծում է, ապա կապիտալ ծախսերը, որոնք հիմնականում վերաբերում էին դպրոցների, մանկապարտեզների կառուցում, վերակառուցում, նորոգում, մի խոսքով այդ տողով էր հատկացված, այդտեղ մենք լավագույն դեպքում ունենք 40-42% կատարում եւ սա արդեն մի քանի տարիների պատկեր է։ Եվ պարոն Բագրատյանը կարծես թե այդ հարցը բարձրացրեց, արդյոք կառավարությունը համապատասխան վերլուծություն կատարել է թե ոչ, հասկանալու պատճառները, վերլուծելու եւ մենք ամեն անգամ հանգում ենք կառավարության այն 500 մանկապարտեզ, 300 դպրոց այդ խոստումին, որը այդպես էլ չի կատարվում եւ ինչպես կատարողականում կա նշված ԿԳՄՍ ոլորտի մի խոսքով համապատասխան հատվածում, ուրեմն հաշվետու հանգամյակում ընդհանրապես եթե թվերը դրանք ճիշտ են, ընդամենը 40 դպրոցի ավարտուն պատկերի մասին կարող ենք խոսել։ 40 ավարտուն դպրոց, 300-500 խոստում, որը տարիներ շարունակ, այսինքն ինչ այս գումարումը սկսվել է, մենք այդ մասին բարձրաձայնում ենք, եւ բարձրաձայնումը ունի մեկ մեկնակետ։ Չլինել պոպուլիստ, չհայտարարել թվեր, պատկերներ, որոնք երբևէ կատարման ենթակա չեն, եւ արդեն քրոնիկապես մենք ունենք այդ 30-40% կատարողականը։ Եվ երբ որ հարցը բարձրացնում ենք այսպես ինչ վերլուծություններ, եզրակացություններ է կատարում նախարարությունը կամ կառավարությունը, հենց այդ անկեղծության մասին է, որ տրվել են սուտ խոստումներ, ինչպես շատ ոլորտների, նույնը վերաբերում է նաև ուրեմն մանկապարտեզը եւ դպրոցին, որոնք կատարման ենթակա չեն մի շարք օբյեկտիվ եւ հատկապես սուբյեկտիվ պատճառներով։ Եվ երբ որ հարցը հնչեց ինչ վերլուծություն է կատարվել, ես կարծում եմ այս հարցի բուն պատասխանողը ոչ միայն դուք եք, այլև ընդհանրապես քաղաքական թիմը, որովհետեւ հասարակության եւ հանրության այդ այսպես անկեղծ երկխոսության մեջ մտնի եւ ասի, որ այդ խոստումները, որ տրվել են, դրանք չեն եղել իրատեսական եւ ընդհանրապես հաշվետու տարուն ընդամենը մեկ ֆինանսական տարի է մնացել, կատարողական 1 տարի եւ 300-500-ից հանեք 40 դպրոցը եւ կունենանք պատկերը։ Խոսքը հենց այս մասին է։ Ճիշտ ասած, ձեր խոսքը ավելի շատ ելույթի էր նման, քան հարցի, բայց ես ուզում եմ ստեղ մի երկու բան ասեմ։ Նախ, եթե բացարձակ թվով նայենք, ապա 2024 թվականին միայն այս մի ծրագրով հանրակրթական նախադպրոցական հաստատությունների հիմնում, կառուցում եւ բարելավում ծրագրով ծախսվել է 21.5 միլիարդ դրամով ավել, քան նախորդ տարի։ Նախորդ տարի ծախսվել էր 8 միլիարդ 397 միլիոն։ Այսինքն մենք ունենք էական տեմպերի արագացում։ Մոտավորապես, եթե տոկոսով նայենք, 357% է կազմում։ Դա միայն մի ծրագրով, որովհետև մենք ունենք նաև դպրոցների սեյսմիկ անվտանգության մակարդակի բարձրացման ծրագիր, որտեղ այս ուղղությամբ ծախսվել է 14 միլիարդ դրամ, որը մոտավորապես 2 միլիարդով ավել է, քան նախորդ տարի է դրա համար ծախսվել։ Ինչ վերաբերվում է տեմպին, ապա վստահեցնում եմ ձեզ, որ երբ որ այս տարին ավարտվի, մենք 2026 թվականի կեսին կունենանք այն 300 դպրոց եւ 500 մանկապարտեզը, որի մասին խոստացել է կառավարությունը, որովհետեւ ինչպես ասեցի, անցած տարի այդ բոլոր մրցույթները կայացել են եւ այդ մրցույթների համար շինարարությունները, այսինքն կայացած մրցույթների շինարարությունները ընթացքի մեջ են եւ այս տարվա արդյունքների մասին խոսելուց ես վստահեցնում եմ ձեզ, որ մենք խոսելու ենք 100 միլիարդից ավել կատարողականի մասին այս դպրոցների շինարարության մասով։ Այս տարվա բյուջեով, եթե չեմ սխալվում, մենք դրա համար հատկացրել ենք 107 միլիարդ դրամ,
Չեմ խոսում նրա մասին, որ նախորդ տարվա չկատարված միջոցները ավելանալու են այդ 107 միլիարդ դրամին։ Այսինքն այստեղ երևի մոտավորապես մի 20 միլիարդի կարգի ավելի բարձր թիվ ալնելու։ Հետևաբար, եթե մենք համեմատենք մոտավորապես 30 միլիարդ կատարողականը, որը մենք ունեցել ենք, 4 անգամ ավելի շատ գումար է այստեղ ծախսվելու, կապրենք կտեսնենք այդ խոստումները կատարվել են, թե չեն կատարվել։ Արձագանք է, պարոն Հովհաննիսյան շատ գիտաֆանտաստիկ ժանրից այսպես արձագանք է, նույնիսկ չեմ էլ մտածում, չեմ կարծում թե ինչպես կարող եմ ձեզ հակադարձել, որտեղ ավելի քան ակնհայտ ամեն բան, 4 տարում ընդամենը 500-ի 8 քանի տոկոսն եք իրականացրել, այսինքն 4 տարում ընդամենը 40 եւ դուք հիմա թույլ եք տալիս ձեզ հրապարակայինորեն ասել, որ մնացած 460-ը կիրականացնեք ձեր խոստումը ընդամենը 1 տարում չի կարելի, պարզապես չի կարելի, էլի։ Նույնիսկ ես հասկանում եմ, որ քաղաքականությանը տարբեր պիտակներ է տրվում, բայց այնուամենայնիվ որոշակի ազնվության շեմ կարելի է պահել։ Եվ ուղղակի այս տեմպերի, փողերի, նյութական, չգիտեմ, ֆինանսական թվեր կարող եք ասել, կարևորը արդյունքն է այստեղ։ Թվերով պետք չի մոլորեցնել հասարակությանը։ Բացարձակապես պետք չի։ Ընդամենը 8 քանի տոկոսն է խոստումի կատարվել, հիմա դուք այստեղ փորձում եք ներշնչել բանականության նվազագույն շեմը հաղթահարած падգամավորների, որ 460 դպրոց 1 տարում կիրականացնեք, լավ էլի։ Հարց կար, Ես Տիկին ընդամենը Գալստյան։ ուզում եմ ասեմ, որ ես այդ թվերի, այդ ճիշտ ասած այդ 40 թիվը, որը դուք հնչեցնում եք, ես իմ ձեռքի տակ չկա, գուցե հաշվետվության մեջ դա նշված է, բայց դա գուցե ավարտված դպրոցների քանակն է, ընթացքի մեջ, շինարարության մեջ գտնվող հարյուրավոր դպրոցներ կան անցած տարվա արդյունքներով։ Ուզում ասեմ, դա քանի որ ինչպես պարոն Բագրատյանը ասեց, մի տարում դպրոցը չի սարքվում, եկեք հետևաբար նաև մարդկանց բանի մեջ չգցենք էլի այդ թվերով։ Եվ ես էլ եթե թույլ կտակ, Տիկին Գալստյան, հա, Տիկին Կիրախյան, ես ձեզ ձայն կտամ։ Տիկին Գալստյան, բանականության շեմը եթե հաղթահարել ենք, առնվազն պետք է տեսնենք, որ շինարարությունը դա վազքի մրցույթ չէ, որ ամեն հաջորդ քայլին տոկոս է ցույց տալիս, թե ինչքան անցար առաջ։ Շինարարությունը բնականաբար այդպես է լինում եւ կարելի է նաեւ օրինակ պատկառանքի շեմը հաղթահարել եւ վերհիշել, թե այսքան ժամանակ եւ դաշնակցության ձեռքում էր կրթության ոլորտը, ինչ արել դաշնակցությունը կոնկրետ կրթության ոլորտի հետ, ես ձեզ ձայն չեմ տվել, անջատեք խոսափողը, դաշնակցության օրոք որովհետեւ դուք կես տվյալներ եք հրապարակում եւ թույլ չեք տալիս պատասխանել։ Մեր նախարարության օրոք 110 դպրոց ամբողջական կառուցվել է եւ պետք է մոլորեցնել հասարակությանը։ Բան անելու։ Կեղծը ձեր տված բաներն է, թյուրիմացությունն է,